Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Եվրոպական ներդրումային բանկի Հայաստանում Եվրամիության պատվիրակության ներկայացուցիչների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված մի շարք երկրների դեսպանների հետ միասին այցելել է քաղաքապետանի ենթակայության համար 110 մանկապարտեզ, որն ընդգրկված է Երևանի էներգոարդյունավետության ծրագրում ներառված նախակրթարանների շարքում։ Հարկ է նշել, որ Երևանի քաղաքապետարանի և Եվրոպական ներդրումային բանկի համատեղ ծրագրով նախատեսվում է քաղաքապետարանի ենթակայության հանրային շենքերում, հատկապես մանկապարտեզներում իրականացնել էներգոարդյունավետության բարձրացման, ինչպես նաև սեյսմիկ ամրացման և հիմնանորոգման աշխատանքներ։ Առանձնակի կարևորելով Եվրոպական ներդրումային բանկի և Եվրամիության ֆինանսական աջակցությամբ իրականացվող ծրագրերը, քաղաքապետ Տարոն Մարգարյանը բարձր է գնահատել միջազգային կառույցների հետ քաղաքային տնտեսության տարբեր ոլորտներում համագործակցությունը, նկատելով, որ դրանք միտված են մայրաքաղաքի ենթակառուցվածքների արդիականացմանն ու զարգացմանը։ Մենք շուրջ 160 մանկապարտեզներ ունենք, բնականաբար խորհրդային տարիներից հետո վերջի 5 տարիների ընթացքում են կապիտալ վերանորոգվում Երևանի մանկապարտեզները, մենք ամեն տարի նկատել ենք, որ թե մասնավոր ներդնումների, թե հիմնադրամների միջոցներով և նաև քաղաքապետարանի համայնքի բյուջեով նախատեսում ենք վերանորոգման աշխատանքներ, բայց ուզում եմ անդրադառնամ այս ծրագրին, որ աննախադեպ ծրագիր է և Հայաստանում առաջինն է, երբ որ Եվրոպական բանկը վարկային ծրագիր է հատկացնում Երևանի քաղաքապետարանին առանց պետության երաշխիքի, դա վստահության նշանն է առաջի հերթին, և դրամաշնորները, երբ որ տրամադրվում են միջազգային կառույցների կողմից, բոլոր այդ կառույցների պատասխանատուները այստեղ ներկային, և շուրջ 5 միլիոն եվրոյի դրամաշնոր տվեցին Երևանի քաղաքապետարանին հստակ ծրագրերի վերաբերյալ այս մանկապարտեզներում վերանորոգման և էներգախնայողության աշխատանքներ իրականացնելու։ Մենք արդեն մոտ ժամանակները ուսումնասիրությունները ամբողջությամբ կավարտենք միջազգային կառույցների հետ միասին և մրցույթներ կհայտարարենք և կսկսենք վերանորոգման և էներգախնայողության սեյսմիկայի այդ բոլոր խնդիրները լուծելու։ Շուրջ 29 մանկապարտեզներ պետք է մինչև 2020 թվականի վերջը վերանորոգվեն, ավարտին հասնեն, նաև այստեղ կոմպոնենտ կա Երևանի քաղաքապետարանի մասնակցությունը, մենք էլ համայնքային բյուջեում այդ մասնակցությունով հանդես կգանք, բայց զուգահեռ մենք պետք է հասնենք նրան, որ Երևան քաղաքի բոլոր մանկապարտեզները հարմարավետ լինեն, ջեռուցված, հա, վերանորոգված, այն պայմանները ստեղծված լինեն մեր փոքր երեխաները, որ կարողանան նորմալ հաճախեն, և ինչու՞ չէ, նաև մեր մանկապարտեզների անձնակազմը ամբողջությամբ հարմարավետ վիճակում իրենց աշխատանքները կազմակերպեն։ Եվրամիության հարևանության երկրների վարկավորման գործառույթների արևելյան բաժնի ղեկավար Լիոնել Ղապայն էլ իր հերթին շնորհակալություն հայտնելով քաղաքապետ Տարոն Մարգարյանին համատեղ արդյունավետ աշխատանք իրականացնելու համար, նշել է, որ Երևանն իսկապես վստահելի գործընկեր է, ինչն էլ հնարավորություն է տալիս ընդլայնելու համագործակցության ուղղություններն ու ապահովելու արդեն իսկ նախաձեռնված ծրագրերի շարունակականությունը։ Երևանի քաղաքապետարանի հետ մենք համագործակցության ծրագրեր ենք իրականացնում տարբեր ուղություններով, և ընդլայնելով գործակցության շրջանակները, այսօր տալիս ենք ևս մեկ կարևոր Երևանի էլեկտրարդյունավետության ծրագրի մեկնարկը։ Ծրագրի նպատակն է այնպես անել, որ Երևանում մանկապարտեզները լինեն ավելի անվտանգ, ավելի ապահով, ավելի տաք, և այդ ամենի արդյունքում մենք իհարկե կհասնենք էլեկտրաէներգիայի ծախսերի կրճատման։ Ի դեպ, վարկային այս ծրագիրն առանձնահատուկ է նաև նրանով, որ սա առաջին ոչ սուվերեն, այսինքն առանց պետական երաշխիքի վարկն է, որը ստորագրվել է ուղիղ Երևան համայնքի հետ, և դա անշուշտ Երևանի հանդեպ վստահության մեծ ցուցիչ է։ Պատասխանատուների կողմից ներկայացվել են նաև Երևանի էներգոարդյունավետության ծրագրի մանրամասները, համաձայն որի վարկային և դրամաշնորային միջոցների հաշվին հնարավոր կլինի բարձրացնել մանկապարտեզներում սեսմակայունությունը և էներգոարդյունավետությունը։ Այդ համատեքստում Երևանի քաղաքապետարանի ենթակայության 29 մանկապարտեզներ ամբողջովին կհիմնանորոգվեն, իսկ 118 մանկապարտեզներում կիրականացվեն էներգոարդյունավետության և սեսմակայունության տեխնիկական ուսումնասիրություններ, որոնց հիման վրա կնախաձեռնվեն էներգոարդյունավետության և սեյսմակայունության միջոցառումներ։ Նախատեսվում է, որ ծրագրի շրջանակում իրականացված աշխատանքների արդյունքում կստեղծվի ավելի անվտանգ միջավայր մանկապարտեզների սաների, դաստիարակների և այլ աշխատակիցների համար։ Կանխատեսվում է, որ այդպիսով հնարավոր կլինի խնայել տարեկան 27.800 մեգավատ ժամ էներգիա, նվազեցնել CO2 արտանետումների տարեկան ծավալները մինչև 5502 տոննա և զգալի կրճատել այլ ջերմոցային գազերի արտանետումները, ինչն իր հերթին կնպաստի կլիմայի փոփոխության մեղմ
մեղմանը եւ որոշակիորեն կկրճատի էլեկտրաէներգիայի մասով Երևանի քաղաքապետանի բյուջեից ախսերը։ Այնուհետև Երևանի քաղաքապետանի եւ Եվրոպական ներդրումային բանկի միջև ստորագրվել է Երևանի էներգաարդյունավետության ծրագրի դրամաշնորային համաձայնագիրը։ Փաստաթուղթը ստորագրել են Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը եւ Եվրոպական միության հարևանության երկրների վարկավորման գործառույթների արևելյան բաժնի ղեկավար Լիոնել Ղապայը։ Երևանի էներգաարդյունավետության ծրագրի ֆինանսական համաձայնագիրն էլ ստորագրել են արևելյան Եվրոպայի էներգաարդյունավետության եւ շրջակա միջավայրի հիմնադրամի գլխավոր տնօրեն Էվա Մանիկը եւ Եվրոպական միության հարևանության երկրների վարկավորման գործառույթների արևելյան բաժնի ղեկավար Լիոնել Ղապայը։ Ստորագրված համաձայնագրերով ըստ էության ծրագրի իրականացումը տեղափոխվել է գործնական փուլ։ Նշենք, որ ծրագրի իրականացման ընդհանուր արժեքը կազմում է 15 միլիոն եվրո, որից Եվրոպական ներդրումային բանկի վարկային միջոցներից կհատկացվի 7 միլիոն եվրո։ Երևանի քաղաքապետանի համաֆինանսավորումը կկազմի 2 միլիոն եվրո։ Արևելյան Եվրոպայի էներգաարդյունավետության եւ շրջակա միջավայրի գործընկերության հիմնադրամի դրամաշնորային միջոցները կկազմեն 5 միլիոն եվրո։ Մակի զարգացման ծրագրի եւ կանաչ կլիմայի հիմնադրամի դրամաշնորային միջոցներն էլ 1 միլիոն եվրո։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Եվրոպական ներդրումային բանկի Հայաստանում Եվրամիության պատվիրակության ներկայացուցիչների, ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված մի շարք երկրների դեսպանների հետ միասին շրջել է նաև մանկապարտեզի Բաքում զրուցել խաղացող փոքրիկների հետ, նրանց նվիրելով գրքեր։ Երևանի քաղաքապետարանում տեղի է ունեցել Եվրոպական միությունը Երևանի համար արևային համայնք ծրագրի մեկնարկային աշխատաժողովը, որի ընթացքում ներկայացվել են ծրագրի նպատակները, նախատեսվող գործողությունները եւ ակնկալվող արդյունքները։ Նշենք, որ ծրագիրն իրականացվելու է քաղաքապետերի դաշնակիր նախաձեռնության շրջանակում Եվրամիության կողմից տրամադրվող դրամաշնորհի միջոցներով։ Հանդիպմանը մասնակցել են Երևանի քաղաքապետի տեղակալ ծրագրի համակարգող խորհրդի ղեկավար Վահե Նիկոյանը, Հայաստանում Եվրամիության պատվիրակության համագործակցության բաժնի միջազգային համագործակցության պատասխանատու Անդրեա Բաջիոլին, Կոմդեփ աջակցող խմբի ղեկավար Իան Վանդերսը եւ քաղաքապետարանի զարգացման եւ ներդրումային ծրագրերի վարչության պետ Տիգրան Սարգսյանը, ինչպես նաեւ ծրագրի համակարգող խորհրդի եւ իրագործման աշխատանքային խմբի անդամներ։ Ողջունելով հյուրերին, Վահե Նիկոյանն ընդգծել է, որ Երևանի քաղաքապետարանը կարևորում է Եվրոպական միության եւ մասնագիտացված կառույցների հետ համագործակցությունը, նաեւ նկատել, որ վերջին տարիներին Երևանի քաղաքապետարանն իր ծրագրերում հատուկ ուշադրություն է դարձնում էներգաարդյունավետության բարձրացմանը եւ այս առումով կարևորում տարբեր ուղղություններով ծրագրերի կյանքի կոչումը։ Դեռևս 2017 թվականի տարեվերջին Եվրոպական միության եւ քաղաքապետարանի միջեւ կնքվեց դրամաշնորհի համաձայնագիր Երևան արևային համայնք ծրագրի իրականացման համար, որի նպատակն է խթանել էներգախնայողության եւ էներգաարդյունավետության բարձրացումը, շատ կարեւոր է կրճատել մեր բնակիչների էներգետիկ ծախսերը եւ իհարկե նվազեցնել ջերմոցային գազերի արտանետումները եւ ընդհանուր առմամբ բարելավել մեր բնակչության կյանքի որակը։ Ուզում եմ առանձին ընդգծեմ, որ Երևանի քաղաքապետարանը կարևորում է համագործակցությունը Եվրոպական միության եւ նրա մասնագիտացված կառույցների հետ եւ հուսով եմ, որ այդ համագործակցությունը կլինի շարունակական՝ ի նպաստ Երևանի զարգացման եւ մեր բնակիչների կյանքի որակի բարելավման։ Եվրամիությունը Երևանի համար արևային համայնք ծրագրում ընդգրկված է բազմաբնակարան բնակելի 90 շենք։ Նախատեսվում է նշված շենքերի տանիքներին տեղադրել արևային ֆոտովոլտային համակարգեր, որոնք կապահովեն վերելակների շահագործման, ինչպես նաև ընդհանուր օգտագործման տարածքների, այդ թվում շենքերի մուտքերի բոլոր հարկաբաժինների բակերի լուսավորության էլեկտրաէներգիայի պահանջարկը։ Այդ տարածքների լուսավորությունն էլ կապահովի LED լուսատուներով։ Այդպիսով շենքերում կստեղծվի վերականգնողական էներգիայի 100%-անոց օգտագործման ապահովման մոդել։ Անդրեա Բաջոլին իր հերթին ընդգծելով Երևանում իրականացվելիք ծրագրի կարևորությունը հաջողություններ է մաղթել դրա իրագործման աշխատանքներում։ Եվրամիությունը Հայաստանում իրականացնում է բազմաթիվ ծրագրեր, այդ թվում ուղղված էներգաարդյունավետության բարձրացմանը։ Ուրախ եմ, որ Երևանը հնարավորություն ստացավ իրականացնել այս ծրագիրը։ Հանդիպման ընթացքում զարգացման և ներդրումային ծրագրերի վարչության պետ Տիգրան Սարգսյանն էլ ներկայացնելով ծրագրի ընթացքն ու մանրամասները նշել է, որ վերականգնվող էներգիայի աղբյուրների կիրառման և էներգախնայողության միջոցառումների իրականացման միջոցով բազմաբնակարան շենքերում կնվազեցվի էներգետիկ սպառումը և դրա հետ փոխկապակցված ջերմոցային գազերի արտանետումները։ Ծրագրով նախատեսվում է էներգասպառման կառավարման գործում աջակցել բազմաբնակարան շենքերի կառավարման մարմիններին, նաև ընդլայնել համայնք մասնավոր հատված փոխգործակցությունը նպաստելով ծրագրի վերարտադրությանը։ Հանդիպման շրջանակում
մասնակիցները քննարկել եւ հաստատել են ծրագրի իրականացման աշխատանքային ժամանակացույցը, աշխատակարգը, ինչպես նաեւ գնումների եւ հաղորդակցման աշխատացույցերը։ Աշխատաժողովին հաջորդել է վերականգնվող էներգետիկ եւ էներգաարդյունավետության միջոցառումները բազմաբնակարան շենքերում թեմայով սեմինար քննարկումը։ Նորոգման ենթակա շուրջ 7000 բազմաբնակարան շենքերի 12000 մուտքեր։ Այսպիսին էին գույքագրման արդյունքները, երբ տարիներ առաջ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ մեկնարկեց քաղաքային բնակֆոնդի պահպանման տեսակետից կարևորագույն այս նախաձեռնությունը։ Մեկում քիչ անմխիթար, մյուսում շատ, բայց հանձնարարականը հստակ էր՝ նորոգել անխտիր բոլոր մուտքերը, ծրագիր, որին երևանցիները երկար էին սպասել։ Սովետական միության ժամանակահատվող հատվածներից որևէ մի վերանորոգման աշխատանքներ չէր իրականացել։ Ծրագիրը կազմեցինք եւ կյանքի կոչեցինք եւ այսօր արդեն իսկ հասել ենք բազմաբնակարան շենքերի արդեն շուրջ 6000-ից ավել մուտքեր վերանորոգված են։ Տարեցտարի նոր նշաձող սահմանած այս ծրագրի նպատակը երևանցիներին արժանի, կոկիկ ու ակնահաջող միջավայր ապահովելն է, թե չէ մի տեսակ հակադրություն է, երբ բնակիչն իր բարեկարգ բնակարան է հասնում քանդու քարապ մուտքով, ասում է Հրայր Անտոնյանն ու հավելում, որ քաղաքապետարանի այս ծրագիրը մեծ աջակցություն էր ինչպես համատիրություններին, այնպես էլ երևանցիներին։ Նախկինում շատ վատ վիճակում է եղել, ամբողջը կարելի ասել շատ կեղտոտ վիճակում։ Իսկ հիմա շատ շնորհակալ ենք, որ նախաձեռնել եք այս ծրագիրը։ Հիմա նորմալ աշխատում են մարդիկ, շատ գոհ են, դեռ ճիշտ է, վերջնական չի, բայց զգացվում է, որ շատ լավ վիճակում կլինի մեր մուտքը։ 35 տարի առաջ եկել ենք այս շենք, ես հարց եմ եկել, և այսպիսի բան նորություն է մեզ համար, այս վերանորոգումը մեծ ոնցուր ոգեշնչում է մեզ, և շատ շնորհակալ ենք քաղաքապետարանից, նույն մեր քաղաքապետարանից, որ իրենք այսպեսի ուշադրություն են մեզ բնակիչներից դարձնում։ Վարչական շրջանում ունենք, որ ավանում այկող տարի արդեն կվերջացնենք, Դավիթ Հաշեն վարչական շրջանում մյուս տարի, և մնացած բոլոր վարչական շրջաններում արդեն 3 տարվա ընթացքում կվերջացնենք։ Արդեն բարեկարգված շուրջ 6000 մուտքերից 1432-ը նորոգվել է 2017-ին, բայց սա էլ առավելագույն սահմանը չէ։ Այս տարի ցուցանիշը կհասնի 1618-ի, քանի որ քաղաքային ծրագրին զուգահեռ նմանատիպ որոշակի աշխատանքներ են ծավալում նաև համատիրությունները։ Habitat for Humanity կազմակերպությունն էլ իր հերթին է գործընթաց ծավալում, միայն թե հատկացվող վարկային միջոցների 30-40% չափով դարձյալ քաղաքապետարանն է աջակցում։ Իդեպ, նախկինում առավելապես պատշաճ տեսքի էին բերվում միայն մուտքերի առաջին հարկերը կամ շքամուտքերը, 2014 թվականից քաղաքապետ Մարգարյանի հանձնարարությամբ արդեն բոլոր հարկաբաժինները, ներառյալ հատակները, պատերն ու առաստաղները, աստիճանավանդակները, բազրիկների տեղադրումը եւ այլն։ Բացառվում է, որ տանիքի նորոգման խնդիր ունեցող շենքում նախ նորոգվի մուտքը, այլապես արվածը ջուրը կլցվի։ Բացի այդ, քաղաքապետի կողմից եղել է նույնպես 2 տարի առաջ հանձնարարական, որ առաջնային մյուս տարվա համար նախատեսող մուտքերի վերանորոգումը իրականացնեց, այս տարի իրականացնել, եթե արկա է խնդիրը, տանիքների վերանորոգման աշխատանքը։ Հարկ է նշել, որ գեղագիտական տեսքի ամբողջացման նպատակով մուտքերի նորոգման ծրագրի բաղադրիչը նաև տարիների ընթացքում անկանոն կուտակված էլեկտրական հաղորդալարերի խմբավորումն ու կաղապարապատումը, որն իրականացնում է ծրագրի աջակից Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը։ Այս տարի աշխատանքներ կծավալվեն 517 շենքերում նախորդ տարիների 400-ի համեմատ։ Կարևորագույն մեկ հանգամանք եւս՝ մրցիտով շահած կազմակերպությունների տեխնիկական հսկողությունից զատ, ներառյալ համատիրությունների կողմից իրականացվող աշխատանքների որակական չափանիշների ապահովումը մշտապես վերահսկվում է Երևանի քաղաքապետարանի եւ մայրաքաղաքի վարչական շրջանների աշխատակազմերի կողմից։ Այդ մասին բարբերաբար զեկուցվում է նաեւ քաղաքապետին, իսկ ավարտական, այսպես ասած, կատարողական ակտը ստորագրվում է բնակիչների կողմից նրանց դրական եզրակացության դեպքում։ Նախկին տարիներում եղել է, որ վատ աշխատանքի համար մենք շինարարներին խզել ենք պայմանագիրը, սև ցուցակ ենք ուղարկել։ Համատիրության նախագահներին վատ աշխատանքի համար չենք ընդունել աշխատանքները և կրկին վերանորոգման ենք տվել։ Եվ ամենամեծ տեղեկացող, ամենաճիշտ տեղեկացողը տվյալ աշխատանքների մեր բնակիչներն են։ Հրայր Անտոնյանը բնակիչներին կոչ է անում արդեն նորոգված մուտքերը խնամքով պահել ու պահպանել, որպեսզի դրանք երկար ծառայեն երևանցիներին։ Այդուհանդերձ, ծրագրի իրականացման վերաբերյալ առաջարկներ կամ դիտողություններ ունենալու դեպքում երևանցիները կարող են զանգահարել քաղաքապետարանի կամ վարչական շրջանի
շրջանների թեժ գծերի հեռախոսահամարներով։ Պատասխանատուները վստահեցնում են, բարձրացված ոչ մի հարց անարձագանք չի մնա։ Հայ կոմպոզիտոր, դիրիժոր, մանկավար, ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, ԹԽՍՀ գիտությունների ակադեմիայի ակադեմիկոս, ռուսական կոմպոզիտորական դպրոցի եւ հայ դասական երաժշտության ներկայացուցիչ։ Դժվար չէ գուշակել, թե ում մասին է խոսքը։ Արամ Խաչատրյան, մարդ, ում ստեղծագործությունները ճանաչվել են համաշխարհային գլուխ գործոցներ, իսկ նա ընդգրկվել է համաշխարհային դասականների շարքում։ Արդեն 40 տարի անընդմեջ Արամ Խաչատրյանի ծննդյան օրը մեծանուն կոմպոզիտորի տուն հանգարանում կազմակերպվում է Պատանի հեղինակների ստուգատես փառատոն, որի ընթացքում փոքրիկ ստեղծագործողները հանդես են գալիս իրենց երաժշտական ստեղծագործություններով, եւ Երևանի քաղաքապետարանի Երևանյան ամառ երամսե միջոցառումների ծրագիրը իհարկե որդեգրել է տարիներով ձևավորված մշակութային գեղեցիկ ավանդույթը։ Սա հիրավի մեծ տոն է մեր երաժշտական աշխարհում, ոչ միայն մեր, այլ համաշխարհային մասշտաբով վերցրած, եւ ասեմ, որ սա սովորական փառատոն չէ, եւ այնպես էլ չէ, որ աշակերտները մեր դպրոցների եւ ընդհանրապես երաժշտաշխարհը գալիս են եւ մասնակցում են ինչ-որ փառատոնի կամ լինում հանդիսատեսը։ Սա ուղղակի երևույթ է մեր եւ համաշխարհային երաժշտական կյանքում։ Այս տարի ևս Արամ Խաչատրյանի 115-ամյակի արդիվ Երևանի քաղաքապետարանի ենթակայության երաժշտական եւ արվեստի դպրոցների սաները հավաքվել են նույն վայրում՝ կոմպոզիտորի տուն հանգարանում, ներկայացնելու իրենց ստեղծագործությունները։ Այսօր Արամ Խաչատրյանի ծննդյան օրն է, ես շատ ուրախ եմ, որ մասնակցում եմ այս փառատոնին, մասնակցում եմ արդեն 3-րդ տարին, շատ ուրախ եմ մեծ պատիվ ներկայանալ նման մետրերին։ Ես սովորում եմ Ղազարոս Սայանի դպրոցում, ես մտածում եմ, որ հպարտ կմնամ ներկայացնեմ իմ ստեղծագործությունները։ Ես արդեն մասնակցում եմ 3-րդ անգամ եւ շատ հպարտ եմ դրա համար եւ ուրախ։ Սա երիտասարդների համար ոչ միայն սովորական տոն է, այլև հնարավորություն իրենց ստեղծագործությունները ներկայացնելու հանրությանն ու հատկապես ոլորտի ակնառու ներկայացուցիչներին։ Դա մրցույթ չի, դա փառատոն է, եւ դա շատ գեղեցիկ է, որ այդպես է, ինչու, որովհետեւ չկա ավելորդ մրցակցություն, որը կարող է ինչ որտեղ փխրուն հոգու համար երեխայի ես մրցանակ ստացա, թե չստացա, նա առաջի տեղ ստացավ, նա երրորդ, ոչ, սա հավասար փառատոն է, որտեղ բոլորը ստանում են պատվոգիր, բոլորը ստանում են նվերներ, եւ չկա հաղթող եւ պարտվող, եւ ուղղակի ստացվում է շատ գեղեցիկ տոն, եւ այդ ավանդույթը հույսով եմ, որ Խաչատրյանի անվան, այսպես ասած, թանգարանում ամեն տարի ծննդյան օրը, ինչպես 40 տարի առաջ եղել է եւ շարունակվում է ամեն տարի, այդպես էլ կշարունակվի։ Փոքրիկ ստեղծագործողները արժանացել են նաեւ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի պատվոգրերին ստացել նվերներ։ Երևանում կրկին ամառ է, իսկ դա նշանակում է, որ բազմաթիվ հետաքրքիր եւ ուրախ միջոցառումներին զուգահեռ սկսվում են նաեւ բազմաժանր եւ հետաքրքիր փառատոնները։ Վերջին տարիներին ձևավորված գեղեցիկ ավանդույթի համաձայն Մայրաքաղաքի Միսակ Մանուշյանի ավանպուրակում կրկին խոսում են խաղալիքները ու պատմում իրենց պատմությունները։ Երևանի քաղաքապետարանի Երևանյան ամառ 2018 միջոցառումների ծրագրի շրջանակում այստեղ կազմակերպվել է մայրաքաղաքի երեխաների եւ ինչու ոչ նաեւ նրանց ծնողների կողմից սիրված եւ սպասված խոսող խաղալիք ամենամյա միջոցառումը։ Երևանյան ամառ ծրագրի շրջանակում դեռ սկսած 2011 թվականից ուրեմ բավականին միջոցառումներ կային, որոնք ընդամենը իրանք նախատես մեկ անգամյա միջոցառումներ էին, բայց նրանք այնքան սիրվեցին, ես խոսում եմ հիմա նաև խոսող խաղալիքի մասին, որ խոսող խաղալիքը նույնպես մտածված էր մեկ անգամ անցկացնելու համար, ասենք 4 տարի առաջ Երևանյան ամառ ծրագրի շրջանակներում։ Նա այնքան սիրվեց հանդիսատեսի եւ մասնակիցների կողմից, եւ այնուհետեւ մենք հասկացանք, որ ինքը լավագույն հարթակ է հանդիսանում, նոր հարթակ արտահայտվելու մեր տեխնիկագործներին։ Փառատոնը մեկնարկել է ուրախ համերգային շոու ծրագրով, երիտասարդ երգիչ-երգչուհիների, փոքրիկների կողմից սիրված հեքիաթային հերոսների եւ իհարկե ծաղրացուի մասնակցությամբ։
Շոու ծրագրին հետևել է տիկնիկային շիքերթը, որին մասնակցել են տարբեր տիկնիկագործների, մշակութային տների և տիկնիկային թատրոնների տիկնիկները։ Փառատոնի ամենահետաքրքիր բաղկացուցիչներից մեկն էլ անկասկած դիմակահանդեսն էր, որին մասնակցում էին հենց իրենք, փոքրիկները։ Այգու մի հատվածում նրանք հնարավորություն ունեին կերպարանափոխվել բնական անվնաս ներկերով։ Ինչպես եւ ամեն տարի, այգում տեղակայված տաղավարներում իրենց տիկնիկներն էին ներկայացնում Հայաստանի մի շարք տիկնիկագործներ։ Պատրաստում եմ թե ինտերիերային, թե խաղալու համար տիկնիկներ։ Տիկնիկը կարծում եմ երեխայի մեջ ձևավորման ճաշակ, քնքշություն, մայրություն, այդ ամեն ինչը գալիս է տիկնիկներից։ Ունիմ իմ հեղինակային տիկնիկները, որոնք ասեղնագործված մեր ավանդական գարատեսակներով ասեղնագործված թաղիք է և բնական քարերով պատրաստված, կներկայացնեմ մեր մշակույթը, մեր արվեստները տիկնիկներու գերբարով։ Այս տեսակները ավելի փափուկ են, իրանց կարելի է փոքր բալիկներին նվիրել, իրանք շատ հեշտությամբ կարող են խաղալ, շփվել տիկնիկի հետ, որտեղ իրանք շատ խոսող են, որ նայեք աչքերին։ Փառատոնի ամենահետաքրքիր հատվածներից մեկը թերևս բացօթյա տիկնիկային ներկայացումներն էին։ Երևանից և Հայաստանի տարբեր բնակավայրերից ժամանած տիկնիկային թատրոնները երեխաներին ներկայացել են նոր ու զվարճալի բեմադրություններով։ Այս անգամ ես եկել եմ Երևան մենակ և ուզում եմ մի այդպիսի փոքրիկ էքսպերիմենտ անել, թե ինչպես կարող է ընտանեկան միջավայրում ընտանիքի ծնողը միայնակ մի քանի տիկնիկներով ներկայացում խաղալ իր երեխաների համար։ Անձամբ ես շատ կուզենայի, որ այս ավանդույթը լիներ մեր ընտանիքներում և ծնողներ իրենց երեխաների համար տիկնիկային ներկայացումներ խաղալ։ Խոսող խաղալիքը, ինչպես միշտ հաջողեց, դրա մասին էին վկայում երեխաների ժպիտներն ու ուրախ ճիչերը։ Փառատոնն անշուշտ կմնա նրանց հուշերում որպես երջանիկ և հեքիաթային օր։ Երևանյան ամառ 2018 ծրագրի միջոցառումները բազմաժանր են և նախատեսված են տարբեր նախասիրության և հետաքրքրություններ ունեցող մարդկանց համար, որպեսզի ամբողջ ամառվա ընթացքում յուրաքանչյուրը կարողանա մասնակցել այն միջոցառմանը, որի թեմատիկան իրեն առավել հոգեհարազատ է։ Այսպես, իր հիմնադրման առաջին իսկ օրերից Երևանյան ամառ երամսյա ծրագրի շրջանակում մեծ ուշադրություն է դարձվում սպորտային միջոցառումներին։ Ամռան առաջին օրերին մայրաքաղաքի Ազատության հրապարակում կազմակերպվել է «Փորձիր քեզ մարզաձևերում» կարգախոսով մարզական միջոցառումը, որն անցկացվում էր առաջին անգամ։ Միջոցառման շրջանակում ներգրաված էին վոլեյբոլ, բասկետբոլ, ցուսերամարտ և հանդբոլ մարզաձևերը։ Երևանի քաղաքապետարանի ենթակայության մարզադպրոցների արհեստավարժ մարզիկներն ու թիմերը հանդես են եկել ցուցադրական ելույթներով։ Միջոցառման հատկանշական առանձնահատկություններից մեկն այն էր, որ հանդիսատեսը հնարավորություն է ունեցել տեղում տեղեկություններ ստանալու նշված մարզաձևերի մասին, նաև ներգրավելու պայքարի մեջ փորձելով սեփական ուժերը։ Նմանատիպ նախաձեռնությունների հիմքում պատանիների և երիտասարդների շրջանում խաղային մարզաձևերի տարածումը խթանելն է։ Եվս մեկ ուրախ միջոցառում տեղի ունեցել մայրաքաղաքի Սիրահարների այգում, այս անգամ արդեն բնասիրական թեմատիկայով։ Ես և բնությունը խորագրով բնասիրական դիմակահանդեսը բազմաժանր էր։ Այգու մի հատվածը տրամադրվել էր պատանի նկարիչ-նկարչուհիներին, ովքեր տեղում ստեղծագործում էին բնության թեմատիկայով։ Դիմակահանդեսի կանոնների համաձայն երեխաները միջոցառմանը մասնակցել են իրենց սիրելի կենդանիների կերպարանքով։ Այգում գործում էր նաև անկյուն, որտեղ երեխաները կարող էին կերպարանափոխվել։ Ես կատու շատ եմ սիրում, ես կատու եմ խաղում, դրա համար ես այսօր կատու եմ։ Ես շատ եմ սիրում շունիկներին, դրա համար ես այսօր շնիկի շորեր եմ հագել։ Ես աղվես եմ, ես ապրում եմ անտառում, ու այսօր ես եկել եմ հանդեսի մասնակցել։ Ես սիրում եմ հավիկներին, դրա համար այսօր հագնվել եմ հավիկի շորերին։ Այգու մեկ այլ հատվածում երեխաները շփվում էին իրենց սիրելի կենդանիների հետ։ Միջոցառման ընթացքում կազմակերպվել են նաև բազմատեսակ խաղեր, ինչպես նաև բազմաժանր շոու ծրագրեր։
Երեխաները բնասիրական դասընթացների մի ամբողջ տարի ուսումնասիրելուց հետո գալիս են այստեղ ցույց տալու, թե ինչ են սովորել եւ որքան են նրանք հոգատար բնության եւ կենդանիների հանդեպ։ Եւ մեզ բնականաբար միացել են շատ-շատ տարբեր թե ստեղծագործական կենտրոններ, մշակույթի տներ եւ թե դպրոցներ եւ մանկապարտեզներ, որոնք այսօր ինչպես տեսնում եք, թե շփվում են կենդանիների հետ, թե ունեն համերգային տարբեր համարներ, նկարում են, տարբեր դիմահարդարվում են եւ այլն, եւ ընդհանուր շատ ուրախ մթնոլորտ է երեխաների համար։ Հիմքում դրված է երեխաներին ցանոթացնել բնության հետ, այսինքն կենդանական աշխարհին եւ իրենց միջոցով ավելի սեր ու հոգատարություն հանդեպ նշվածները։ Եվ հենց երեխաներն են, որ իրենք իրենց ավելի ազնիվ ու մաքուր կերպով կարողանալու են եւ հետագայում արդեն իրենց շրջակա միջավայրին եւ նաեւ տանը, ընտանիքի անդամներին, նաեւ ինչու՞ չէ մեծերին ավելի մոտեցնել բնության ու կենդանական աշխարհին։ Երևանյան ամառը դեռ նոր է մտնում իր հունի մեջ, սակայն արդեն հասցրել է ապացուցել, որ բոլոր երևանցիներին եւ մայրաքաղաքի հյուրերին սպասվում են ուրախ եւ անմոռանալի ամառային օրեր։